կարող դուք արդեն որ երրորդ անգամն եք գալիս, ձեզ վերջին անգամ օրինակ ինչ են ասել ձեր խնդիրի հետ կապված։ Մեզ վերջին անգամ ընտրություններից առաջ ասել են կապահովենք, բայց հիմա որոշել են, որ չնչին գումար տան ու այդ չնչին գումարը Ինչքան են առաջարկում։ 7 միլիոն 800 հազար դրամ, որ մարդիկ տուն առնեն։ Որտեղ այն տարածքի են դուք ունեք 7 միլիոն օրինակ գումարի արժողությամբ կկարողանաք ինչ-որ մի տեղ Ազիժ ջան, այդ 7 միլիոն դրամի արժողությամբ իսկ 5 քառակուսի չենք կարող առնենք։ Հիմա հանրակացարանի ոչ վթարային շենքերում մեկ սենյականոց 12 քառակուսի սենյակները արժեն 35-ից 40 հազար դոլար։ Դա հանրակացարանի սենյակների մասին եմ խոսում։ Կվարտիրաները մեկ սենյակները 80-90 հազարից է սկսվում։ Այդ 7 միլիոնը 20 հազար դրամ էլ չի, դոլար էլ չի անում։ Դրանով հնարավոր չի, բացառվում է։ Դուք եկել եք, որ գումարի չափը գոնե մեծացնեն, ինչ պահանջ։ Մենք եկել ենք հրաժարվենք գումարից, թող մեզ մեր քառակուսու չափով տուն տան։ Թող մեզ տուն տան, չենք ուզում, գումարը վերցնենք, ինչ անենք։ Վերջին անգամ որ պաշտոնյան է ձեզ ընդունել կառավարությունում, որ առաջարկել է նոր 7 միլիոն։ Վերջին անգամ մեզ ընդունել են այդ նիստերի վարչակազմի տեղակալն է ընդունել, ասել են, որ լավ կլինի, այդ հարցը առաջնային է, կլուծվի։ Ու հիմա խնդրեմ, մեզ գրոշներ են առաջարկում, որով ոչ մի բան հնարավոր չի։ Բոլորին անխտիր 7 միլիոն, թե տարբերություն կա, տարբեր, ասենք, Ումը որ մեկ սենյակ է, 7 միլիոն, մնացածին չգիտեմ, բայց 90 բնակարան, 90 բնակարան մեկ սենյակ է, ու այդ 90 բնակարանը մնալու է առանց տուն, փողոցում է հայտնվելու, որովհետև այդ 7 միլիոնին հնարավոր չի, բացառվում է, մարդիկ սկի 200 քառակուսի հող չեն կարող առնեն, որ վրան խփեն ապրեն, բացառվում է։ Դա շատ չնչին գումար է, օրինակ 15 թվին, 15 թվին վթարային հանրակացարաններին բոլորին կառավարությունը ապահովեց բնակարաններով։ Դա այն ժամանակ Սերժն էր կառավարում, պարոն Տարոնյանը հանձնեց բանալիները, ես ականատես եմ եղել, բոլորին բնակարանով ապահովեցին։ Հիմա մենք հասկացանք, ընտրեցինք, ուրախացանք, որ ապրելու ենք ապահով Հայաստանում, որ ավելի լավ ա լինելու, բայց 90, 100, 30 բնակարան թողնելու են փողոցում։ Թողնելու են փողոցում, որովհետև այդ գումարով հնարավոր չի ոչ մի բան առնել, բացառվում է։